Բոլորին թվում է, թե բանա, սպառնալիքները մենակ պատերազմն են։ Մոռանում են, ասեն, ջրհեղեղը դե ասենք դուշի դեր խաղաց, ոսկի չնկատեց մեր ժողովուրդը, բայց երկրաշարժն էլ չեն հիշում, էլի։ Ռուսին փոխարինել է, ոնց որ թե հույս ունենք ամերիկացին։ Ամերիկացին չէ, Տրամպը։ Ինչպես գտնել հայկական տեղայնացված այն բանաձևը, որով հայ հասարակությունը կարող է տարբերակել արտակարգ իրավիճակները, ճգնաժամերից, դրանց տարբերությունը եւ նմանությունը պատերազմներին եւ զինված սպառնալիքներին։ Երբ որ ճգնաժամը լինում է եւ նախօրոք չես պատրաստվել, ինքը վայ է։ Եթե դու ունես հստակ ցանկ վտանգների եւ սպառնալիքների, որոնք քո կոնկրետ քո բնակավայրի մասին են, չէ՞։ Հեչ պարտադիր չի, որ այդ բնակավայրի այդ աշակերտը համապետական խնդիրների մասին մտածի։ Ինքը մտածում է իր համայնքի խնդիրների մասին։ Որ չբերեն երկաթից զաբոր անեն, ասեն, տեսեք, ինչ պաշտպանված ենք։ Եթե դու թուրքին չես տենում, դա չի նշանակում ինքը քեզ չի տենում։ Նոյեմբերի 8-ին 20 թվին պարզ էր, չէ, խի խառնվան, որտեղ ոչ մեկ չէր պատրաստվել։ Անգամ երեխեն սրբություն չի այսօր, երեխուն հատուկ թիրախավորում են։ Մենք չպետք է մեր երեխեքի մասին մտածենք։